Պարզվում է, ադրբեջանցի բեմադրիչները նույնքան ապաշնորու երեսպաշտ են, որքան այդ երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Հերթական անգամ հարևան երկրի քարոշչյան մեքենան փորձել է մոլորեցնել միջազգային հանրությանը, ճանալով ազդել աշխարհի բարի մարդկանց զգացմունքների վրա։ Ադրբեջանցի վայ ռեժիսորները լուսանկար են երկնել, պատկերելով արտասովոր աղջնակի, որն անձնական ողբերգություն է ապրում իր պետության սանձը զերծած պատերազմի հետևանքով գանձակ քաղաքի ավերածությունների համար։ Նա բողոքում է հայկական ագրեսիայից ու ակնկալում աշխարհի վշտակցությունը։ Սակայն ադրբեջանական գեբելսների վրա սառը ցնցուղ է դարձել համացանցում հայտնված այս լուսանկարի իրական նախապատմությունը փաստող տեսանյութը, որը հիշեցնում է խորհրդային հայտնի ֆիլմ հայտնի մուլտիպլիկացիոն ծաղրանմանակումը։ Եվ այսպես փոքրիկ աղջիկը նկարահանման տաղավարում նախ ուրախ ժպտում է, ուշի ուշով լսում, թե ինչ են հանձնարարում իրեն Շեքսպիրյան դրամայի վարպետ ռեժիսորները, սովորեցնում ինչպես պահել իրեն տեսախցիկի առջև, ինչպես ավելի համոզիչ եկեկալ։ Իսկ այդ ընթացքում ծնողներն իրար հերթ չտալով Instagram-ում պարծենում են իրենց ձստեր դերասանական տաղանդով ու վարպետությամբ և իրենց հերթին նպաստում ադրբեջանական կեղծիքի բացահայտմանը։ Ամբողջ աշխարհին խաբելու նկարտումներին հագուրտ տալու համար Ադրբեջանը դարձյալ զոհ է դարձնում սեփական ժողովրդին, ընդ որում այս անգամ երեխային, ինչը ՄԱԿ-ի և ՅՈՒՆԻՍԵՖ-ի կանոնադրությամբ ու միջազգային կոնվենցիաներով արգելված ու դատապարտելի արարք է։ Մինչդեռ Ադրբեջանի կեղծարարության դեմ հայկական իրականությունն է։ Այս անմեղ երեխաները պատերազմի առաջին իսկ օրից մարդատյաց Ադրբեջանի թիրախավորման տակ են։ Իրական են նաև ռմբակոծություններից զոհված հայ երեխաները։ Լաուրա Մամյան, Զինուշ։